Ուսանողի կարգավիճակով այսօր Հայաստանում հաստատվում են հարյուրավոր սփյուռքահայ երիտասարդներ, ովքեր նախընտրում են մասնագիտական կրթություն ստանալ հայաստանյան բուհերում։ Այսօր Հայաստանում սփյուռքահայ ուսանողների թիվը հասնում է մոտ 3600-ի։ Սփյուռքահայոց խորհրդի նախագահ Սամվել Մկոյանի խոսքով, նախորդ տարիների համեմատ սփյուռքահայ ուսանողների քանակը տարեցտարի նվազում է։ Հայաստանում բազմաթիվ սփյուռքահայ ուսանողներ ունենք, ավելի շատ ուսանողներ գալիս են Վրաստանից, որոնց զգալի մասը դա ջավախցի ուսանողներն են։ Այնուհետև մեծ թիվ են կազմում ուսանողներ Ռուսաստանից, Սիրիայից, Իրանից, Ուկրաինայից, Ամերիկայից եւ այսպես կամացեն նվազում են։ Եվրոպական երկրներից շատ քիչ ուսանողներ ունենք Հայաստանում։ Սփյուռքահայ ուսանողները բարձրագույն ուսումնական հաստատություն մուտք գործելուն պես ջերմ ընդունելության արժանանալուց բացի կանգնում են նաև մի շարք խնդիրների առաջ՝ ուսման վարձ, կեցություն, աշխատանք։ Ահա սրանք են սփյուռքահայ ուսանողների հիմնական խնդիրները։ Երիտասարդները գալով Հայաստան ցանկանում են առաջատար բուհեր ընդունվել։ Եթե սփյուռքի բաժնով են ընդունվում, ապա վարձերն ավելի բարձր են, իսկ ընդհանուր քնություններին մասնակցելը այնքան էլ իրատեսական չէ, քանի որ դրսից եկած ուսանողը, որը գուցե հայկական դպրոցում չի սովորել, օրինակ հայոց լեզվի կամ պատմության առումով, մրցունակ չէ այն դիմորդների հետ, ովքեր հայաստանյան դպրոցներում են սովորել։ Ըստ Սամվել Մկոյանի, սփյուռքահայոց խորհուրդը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում այդ հարցերին լուծում տալու համար։ Նրանք անցկացնում են հոգեբանական և մշակութային միջոցառումներ։ Բացի այդ, ունեն իրավական հանձնաժողով, որն աջակցում է ուսանողներին համալսարանում խնդիրներ ունենալու դեպքում։ Ուերում այդ ուսման վարձերի բարձը լինելը համատարար տեղացիներին դա մնում է, ինչպես նաև ռոտացիայից օգտվելու հնարավորություն դերևս չունեն ուսանողները։ Առաջ ինչքան էլ գերազանցիկ ես սովորում, ինչքան էլ բարձր ես ստանում, դու եթե ընդունվել ես սփյուռքահայերի համար, օտարերկրյա քաղաքացիների համար նախատեսված կարգով, դու հնարավորություն չունես անվճար սովորելու։ Սրանք հարցեր են, որոնք իրական ենթարկվում են ուսանողներին։ Իհարկե մի հարց էլ կա, ընդհանրապես բոլոր բուհերի մոտ հիմնականում, որը նաև ուրեմն մեր մարզերի ուսանողներին նաև համար այս խնդիրը, այսինքն հանրակացարանների քիչ լինելը, կամ բուհեր ընդհանրապես չունեն հանրակացարաններ, կամ բուհեր, որ լավ չի գտնվում նրանց հանրակացարանները եւ այլն։ Երևանի պետական համալսարանի ինֆորմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի առաջին կուրսի սիրիահայ ուսանող Շանթ Հայրապետյանը, հույսը ինքն իր վրա դնելով, կարողանում է շրջանցել առկա խնդիրները։ Նրա համար Հայաստանում ամեն ինչ հոգեհարազատ է։ Մենք եկանք Երևան սեպտեմբեր 2012-ին։ Ես սկսեցա դպրոց 149 դպրոցը իբր 12-րդ դասարան, մենք ասենք բակալորիա դասարանը։ Անցուցի այնտեղ մի դարի, հետո ինձ ես արդեն գնացի դեպի ինչպեսն միջազգային գրթական կենտրոն 0 կուրսի համար, որովհետև ես դենոր եկած անցեմ, ինձ 0 կուրս պիտի անեմ հայերեն լեզվի համար եւ բոլոր նյութերուն համար, իբր հայերենը զորանալու համար եւ ամեն մաթեմատիկան, ֆիզիկան զորանալու համար։ Ես իմ միտքս, իմ հույսս դրած եմ, որ սովորեմ ինֆորմատիկա եւ գիրառական մաթեմատիկա։ Անշուշտ վերջացա միջազգային գրթական կենտրոնը 0 կուրսը, շատ լավ քերազանց նիշերով անցա եւ ընդունվեցի Երևանի Պետական Համալսարան Ինֆորմատիկա եւ Գիրառական Մաթեմատիկա ֆակուլտետ առաջին կուրս։ Քիչ-քիչ խնդիրներ գլար, այսինքն երբ որ ինչ որ բան պիտի հասկանամ, քիչ ռուսերենը որ մեջ մտնա, կամ արագ որ մեկը խոսի, չեմ կարում ըմբռնել, կամ շատ խոսիլ, կամ շատ հասկանալ, բայց ես օդարություն չսկացի, այսինքն ամեն ինչ փորձում եմ ես ինձ հասկանալ։ Այո, ես արաբերենով եմ սովորում Սիրիայում, այստեղ հայերենով։ Ես ինձ դանը, այսինքն արաբերենով ինչ որ առած եմ համալսարանում, արաբերենով էլի սովորում էի, վերակաղ էի անում, նայում էի ինչ որ փոփոխություն փանգա, ավելի իմ ուզածից հասնում էի իմ սովորածից մեջ։ Հաջորդով սովորում եմ եւ ուսամ շատ լավ քերազանց նիշերով այլ գանցնեմ համալսարանի փուլս, բայց վախը այն է, որ համալսարանս վերջանամ, կորս պիտի գտնեմ, պիտի չգտնեմ, մեկը չգիտ։ ԵՊՀ տնտեսագիտության եւ կառավարման ֆակուլտետի 4-րդ կուրսի ուսանողուհի Հրանուշ Սարոյանը ժամանել է Ուկրաինայից։ Հրանուշը բուհ ընդունվելիս հիմնականում բախվել է լեզվի խնդրին, բայց ինչպես ինքն է հավաստիացնում, ամեն ինչ հաղթահարելի է։ Եկել եմ Հայաստան 2012 թվականին։ Այդ ժամանակ ես դեռ հայերեն գրել, կարդալ, կարգին չգիտեի եւ այստեղ եմ արդեն սովորել միջազգային կրթական կենտրոնի օգնությամբ։ Այդտեղ ընդունվեցի նախապատրաստական կուրսում եւ լեզուն սովորեցի, արդեն սովորեցի կարգին, տեղ-տեղին գրել,
կարդալ հայերեն, բացական կողմերից, օրինակ հիմա ես որ համասանում սովորում եմ, սփյուռքահասանողների վճարը 30%-ով ավելի բարձր է, քան տեղացի հայերինը, չնայած որ ուսման որակում որևէ տարբերություններ չկան, մենք ստանում ենք հավասար որակի ուսում։ Բուհն ավարտելուց հետո սփյուռքահայուսանողների մի մասը նախընտրում է կրթությունը շարունակել արտերկրում կամ վերադառնալ իրենց բնակության վայր, իսկ մյուս մասը ուսումը ստանալուց հետո նախընտրում է աշխատանք գտնել եւ մնալ Հայաստանում։ Թեև ինչպես իրենք են խոստովանում, սեփական մասնագիտությամբ այստեղ աշխատանք գտնելը բարդ է։ Այնուամենայնիվ, անհաղթահարելի ոչինչ չկա, կարևորն ամուր կամք ունենալն է։ Դիանա Գաբրիելյան, Կարեն Բաղդասարյան, Բարև Երկիր։